Ողջույն։ Ասում են տունն առանց աքսեսուարների, ասես կին լինի առանց զարդերի։ Համամիտ եք, չէ՞։ Այսօր խոսելու ենք տան զարդերի, աքսեսուարների մասին, նրանց կարևորության ու նշանակության մասին։ Ինչպես նաև կդիտարկենք այն հիմնական դեկորները, որոնց շնորհիվ ձեր տան կահավորումը կդառնա այլ ավելի ամբողջական ու գեղեցիկ։ Սկսենք ժամացույցներից։ Շուկան հիմա շատ բազմազան է եւ ճիշտ ընտրություն կատարելը դառնում է օրորի ավելի ու ավելի դժվար։ Առաջնահերթ ժամացույցը պետք է լինի ձեր տան հարդարանքին եւ ոճին համապատասխան։ Չափն ու ձևն էլ է որոշում հենց ձեր ինտերիերը։ Ընտրեք մինիմալ դետալներով մեջ ժամացույցներ, եթե ցանկանում եք հյուրասենյակին այլ ավելի հյուրընկալ տեսք հաղորդել։ Այդպիսի ժամացույցները նաեւ հրաշալի համադրվում են ամառանոցներում։ Իհարկե չմոռանալով ժամացույցի հիմնական գործառույթի մասին, մի սահմանափակվեք այն օգտագործելով միայն հյուրասենյակում։ Չէ՞ որ այն մեզ անհրաժեշտ է նաև սենյակում, միջանցքում եւ իհարկե խոհանոցում։ Այն նաև գեղեցիկ կհամադրվի գրասեղանի վերին հատվածում մնացյալ մանր աքսեսուարների հետ մի գեղեցիկ ամբողջական պատկեր ստեղծելով։ Դրանք են գրքի հենակները, լամպերը, գրչատուփերը եւ այլ մանր պարագաները, որոնք անհրաժեշտ են մեզ։ Հաջորդ աքսեսուարը, որի մասին երբեք չեմ հոգնի խոսել, նրա առավելությունների մասին, հա, դա հայելին է։ Այն ինչ անում է տարածքի հետ հայելին ֆունկցիոնալ տեսանկյունից, չի անում ոչ մի աքսեսուար։ Այն վիզուալ մեծացնում է տարածքը, դարձնում է այն ավելի մեծ ու լուսավոր եւ ընդարձակ։ Դա անհրաժեշտ է հատկապես փոքր բնակարաններում։ Իսկ այն տարածքներում, որտեղ բացակայում է պատուհանը կամ դրա պակաս կա, առաջարկում ենք պատուհանանման հայելիներ, որոնք նաև վիզուալ տեսանկյունից ձեզ հայելու տեսք կհաղորդեն, այստեղ մեզ մոտ ցուցադրված է, Արտինե ջան կարող ես ավելի մոտիկից ցույց տալ։ Ոսկեզօծ հայելիները կարող են սենյակի գլխավոր ակցենտի մաս կազմել, փայտե շրջանակով հատակին դրվողները հրաշալի լրացում կլինեն Provence կամ Loft ոճի ինտերիերներում, կախված է իհարկե փայտի տեսակից, գույնից եւ ոճից։ Դեկորատիվ սկուտեղների, ծաղկամանների, ծաղիկների ու պլեդերի կիրառումը ինտերիերում եւս շատ տրենդային է։ Քանի որ բացի դեկորատիվ առավելություններից, այս փոքրիկ էլեմենտները մեր կյանքը դարձնում են ել ավելի հարմարավետ ու գեղեցիկ։ Օրինակ դեկորատիվ սկուտեղները կարող եք օգտագործել հյուրերին հյուրասիրելիս, լրագրասեղանին անդադար մոտենալու փոխարեն նրանք կարող են օգտվել իրենց կողքին դրված սկուտեղից։ Ծղոտե զամբյուղները նույնպես լայն տարածում ունեն։ Դրանք ամերիկյան կահավորման անբաժանելի մասնիկն են, քանի որ ծառայում են որպես ունիվերսալ տարբերակ, ինչպես դեկորատիվ տեսանկյունից, այնպես էլ պրակտիկ։ Կարող եք նրանց մեջ պահել դեկորատիվ ծաղիկներ, գրքեր, գինուտարաներ եւ անգամ հագուստ, այստեղ օրինակ մեզ մոտ ցուցադրված է արդեն պլեդը ներսում դրված։ Շատ գեղեցիկ է եւ ինտերիերում հարմարավետության տպավորություն է հաստեղծում։ Եվ իհարկե, ի լրում մեր այս գեղեցիկ պատկերի, մեր շատ սիրելի ջահերը, որոնք եւս այստեղ մեզ մոտ ցուցադրված են։ Մետաղից կախովի ջահերը այսօր ավելի քան նորաձև են եւ սենյակում ստեղծում են այնպիսի միջավայր, որը միշտ ու միշտ վերադառնալու ցանկություն է առաջացնում։ Ամենատարբեր ոճերի, ամենատարբեր ձևի իհարկե ձեր ինտերիերը եւս թելադրում է, թե կոնկրետ ինչ ջահ կընտրեք, իսկ մեր պրոֆեսիոնալ թիմը եւ իհարկե ես ձեզ կօգնենք այդ հարցում, ճիշտ ընտրություն կատարելու հարցում։ Այսօրվա համար այսքանն էինք նախապատրաստել։ Նշեմ մեր 3 հասցեները, որտեղից կարող եք գտնել շատ գեղեցիկ, տարբերվող հենց ձեր ինտերիերին համահունչ աքսեսուարներ։ Դրանք են Արցախի Պողոտա 23 կոտորակ 6, Dalma Garden Mall -1 հարկ եւ Megamall Armenia առաջին հարկ։ Սիրով սպասում ենք բոլորիդ։